Պարոն վարչապետ, մինչև օրակարգի 12-րդ հարցին անցնելը իմ և Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի կողմից ուզում եմ շնորհավորել ձեզ այս բարձր պաշտոնի կապակցությամբ և նաև առաջի կառավարության նիստի կապակցությամբ բարի երթ ենք մաղթում։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում տեղական տուրքերի և վճարների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին հավանություն տալու մասին կառավարության որոշման նախագիծը։ Օրենքի նախագծով նախատեսվել է ոգելից և ալկոհոլային խմիչքի ծխախոտի վաճառքի, ինչպես նաև հանրային սննդի կազմակերպման և իրացման թույլտվության համար տեղական տուրքերի դրույքաչափերի սահմանել ըստ տնտեսվարող սուբյեկտի զբաղեցրած տարածքի չափի, որով փոքր և միջին ձեռնարկատերերի համար կստեղծվեն գործունեության ավելի բարենպաստ պայմաններ։ Օրինակ, Երևան քաղաքում գործում է շուրջ 4500 ոգելից և խմիչքի և ծխախոտի վաճառքի օբյեկտներ, և օրենքի ընդունումից հետո շուրջ 3000 օբյեկտներ տեղական տուրքը կվճարեն ավելի ցածր դրույքաչափով։ Նախագիծը հավանության է արժանացել փոքր և միջին ձեռնարկատիրությունների զարգացման խորհրդի կողմից։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր զեկուցողին։ Առարկություն չկա։ Ընդունված է, շնորհակալություն։ Պարոն վարչապետ, կխնդրեի հաշվի առնելով հարցի կարևորությունը, խնդրում եմ օրենքը նախագիծը համարել անհետաձգելի, քանի որ համայնքները 17 թվականի բյուջեն կազմելուց տեղական տուրքերն են հաստատում, մենք կխնդրենք, որ Ազգային ժողովում շուտ ընդունվի։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։